Բերքը հավաքնոր է միայն սկսում, սակայն բերքն այնքան առատ է, որ գյուղնախարարությունը արդեն հասցրել է ամփոփել առաջին վիճակագրությունը։ Արտահանման ծավալները նախորդ տարվա համեմատ կրկնապատկվել են։ Օրինակ, կերասի արտահանման դեպքում շաբաթվա սկզբից մեկնարկել է նաև Ծիրանի բերքահավաքը։ Մեր նկարանոց խումբը եղել է Արարատի մարզի Սուրենավան համայնքում։ Ծիրանն առաջինը հենց այստեղ է հասունանում։ Սուրենավան համայնքի բնակիչները կատակով ասում են, այս օրերին ճիշտ կլինի իրենց գյուղը Ծիրանավան անվանել։ Հպարտանում են Հանրապետությունում առաջին Ծիրանը, այսպես ասած նուբարը, հենց իրենց գյուղում է հասնում։ Ավելին, ռուսական շուկայը Ծիրանի առաջին բերքն իրենք են ուղարկում։ Արդեն 4-5 օր է Սուրենավանում համատարած Ծիրանի բերքահավաք է, մեծով, փոքրով հաճելի գործի են, այգիները մարդաշատ են, տները դատարկ։ Համայնքի ղեկավարը ես եմ, ասենք, ոչ մեկը չի գարձ ոչ մի խնդիրով, առավոտները միշտ եկում ժողովուրդ են, չէ, գարձեն մեկը ջուր, մեկ բոլորը դաշտերում են, մարդ չկա իմ ատները։ Տոննա, տոննա 200 կիլո խաղում ենք որական, բերքն է նորմալ այս տարի։ 2015-ից Ծիրանի բերքն իր առատությամբ 2013-ի աննախադեպ առատ բերքին չի հասնի, բայց այս տարել այն առանձնահատուկ որակյալ է։ Ծիրանային 2013-ին միայն Սուրենավանը ոսկեդեղին պտղով բեռնավորված 42 մեքենա էր ճանապարել Ռուսաստան, յուրաքանչյուրում 18-ից 20 տոննա ծիրան։ Այս տարի 2013-ի ռեկորդը կկարողանան կրկնել Սուրենավանցի այն այգետերերը, ովքեր չեն ապավինել միայն բնության բարեհաճությանը։ Այս տարվա բերքը ով շատ աշխատիլա նա կուտի, ով չի աշխատի չի ուտի։ Չիք դեմ ոնց ասեմ։ Այս տարի բնությունը բարեհաճել արդեն ըստ աշխատասիրության, հա, բերքը հավաքել։ Այո, այո, այո։ Գյուղում Ծիրանի բերքահավաքը լավաշ տխելու նման մի արարողակարգ է դարձել, անպայման կոլեկտիվ, անպայման հարցերով, բարեկամներով, հարևաններով։ Բոլորը միասին, համերաշխ, ուրախ աշխատում են շատ լավ, ու մեծամասնությունը մեկ մեր հարազատներով ենք, բարեկամներով, շատ լավ է։ Ինչ սկզբունքով եք դասավորում։ Ոչ չափի, ոչ գույնի, ուղղակի որ արկղի մեջ ինքը հարմար տեղավորվի, տեղափոխելուց խնդիրներ չլինի, էլի։ 1 հեկտար տարածքով այս Ծիրանանոցի ողջ բերքն այգետերն արտահանելու է Ռուսաստան, Մոսկվա և Մերզմոսկովյան շրջաններ։ Համագործակցումը երկու արտահանողի հետ, ովքեր պատրաստ են գնել այգու ամբողջ բարիքը։ Լևոնը 20 տոննա բերք է ակնկալում այս տարի, դա առավելագույնն է, որ կարելի է ստանալ 1 հեկտար այգուց։ 1 կիլոգրամ ծիրանի մեծածախ գինը 700-ից 1000 դրամով են հաշվում։ Ռուսաստանաբնակ ծանոթ բարեկամներից էլ լսել են, որ հայկական ծիրանն այնտեղ ամենագնահատվածն է բոլոր առումներով, թե գնի, թե որակի, այնպես որ արտահանողները հերթի կանգնած են։ Ներքին պայմանավորվածությամբ էլի, իրանք ասում են, մենք ասում ենք, գարսենք մի հայտարարի տենց ծախնենք։ Մի խոսքով գոհեք այս տարվա։ Շատ գոհենք, շատ գոհենք։ Գնիցել, բերքից։ Գնիցել, բերքից էլ, աստուց էլ են գոհ, որ էսի աստու պարգևա, որ տրվելա։ Էս եղածը, որ ինչը, որ եղելա սենց առատ բերքը, տեր հայր ենք բերել, օրսնելա ծառերը, ծաղկի ժամանակ, թոսաղ ժողովրդը իմանա, որ էտի կարելի է օգտագործել։ Այսօր ունենք բերքի բարի, կարող ենք աշխատենք, համ ծիրանատերին է լավ, համ մեզ, համ մնացած են, շատ գոհ ենք։ Զավեն ընկերների հետ օրվա հավաքած բերքի վերջին խմբականակ ծիրանն է բերել։ Արկղերը տեղավորում են 21 տոննա տարողունակությամբ մեքենայում, որն այսօր արդեն կճանապարհվի Մոսկվա։ Այս ծավալի բերքն այգիներից հավաքում են 2 օրվա ընթացքում, պատկու պահանջել արտահանողի հետ չունեն։ Նախապես վճարում են, օրվա վերջում սա հաշվարկ, սա ամեն ինչը լավ է, օրենքի սահմանումը։ Արտահանողին սպասարկող բեռնատարի վարորդն էլ ասում է, որ այս տարի սահման հատելու հարցերն ավելի թեթև են լուծվում։ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելը հեշտացրել է գործընթացները։ Շատ բան կա, որ դառնա հեշտացելը։ Օրինակ ի՞նչն է փոխվել։ Դոկումենտացիա։ Արարատի մարզում հայտնի կախանովի ջրատարն է, այստեղից են սնվում մի քանի գյուղերի դաշտեր ու այգիներ։ Տարեսկզբին կառավարությունը հանձնարարական իջեցրեց մաքրել հին ջրատարերը տարիներ ի վեր կուտակված աղբից։ Փետրվարին էր, մեր կախանովի ջրատարն էլ մաքրեցին 20 տարվա կեղտից, պատմում է Սուրենավանի գյուղապետը։ Հիմա և ջրերն են այստեղ խաղաղ, և ջրի խնդիր չունեցող գյուղացիները։ Գյուղը Արմաշը 30 օկտոբեր սրանից մեր բոլոր ջրամատակարարումը կախանովից է, այս տարի մաքրել են, խնդիր չկա, բացարձակ ջրի հետ կապված, ասենք ժում է ժողովրդը, կա բոլորին էլ հարցեք, ոչ մեկը խնդիր չունի ջրի, որ օպեն, որ ժամին, ասում ենք ջուրը տարիս է։
Նախոր տարվա ցրտահարված այգիներն այս տարի վարձատրում են իրենց տերերին առատ բերքով։ Գյուղացիներն արդեն առանց նախապաշարումների հայտարարում են, որ առատ բերք են սպասում նաև խաղողի այգիներից, ծմերուկի սեխի դաշտերից։ Սպասումի կասկածի վախի հուզումները մնացել են ետևում։ Գյուղի խոպանչի տղամարդկանց մոտ 30%-ն էլ այս տարի չի մեկնի արտագնա աշխատանքի։